Ага, знаете? А. Ինչ ստացար? 5 ապեր։ Մալադեց։ Դեք ես հաջողություն ապեր։ Մերսի։ Արի տղա ջան, արի նստի։ Գիտես, այսօրվա քննությունը բանավոր է, դու էլ վերջին ուսանողն ես։ Նենց որ տոմսը քաշի շուտ պատասխանի, գնանք Մարտա իրա թորնիկի մոտ։ Ջան, ես ինչ ա նշանակում։ Հա, հարցը բարդ է, երկար եմ պատասխանելու սովածանակ։ Պատմի, հա, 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 հա